serios. Kuch nahi dimi ka le kuch nahi dimi ke nahi ho gaya to ke nahi ka nahi Flora Martirosyan hej natsa mahi masin yes me ab gurt gurt gretsi da masin Kar hay kan tertsel kar hay kan tertsel Петербургում ունեմ իր կասետները վաղուց 20 տարի 30 տարի մանկությունից հիշում եմ լսում եմ Հայ ազգը միշտ նրան սիրելու էլի երկրպագուներ երկրպագուներ վերցիցի կնված այդ էցիցի Ֆլորա Մարտիրոսյանի տիեզերական ձայնը որ ժամանակվայից գրեթե բոլոր մեն ամենի արդեն անաշվելի են համերները որ մեր կա եղա արդեն հետո սկսեցի ծանոթանալ ու հիշվել նրա ուզմունքով թե երբ սրտատրով պասից պասել էի լիսներ գնացի որ հանդիպել նրան Ուղղակի այդ պահին չէի հիշում, թե չէի հասկանում, թե ինչ խոսար, ինչ, բայց հենց այն, որ նա բացեց կուլիսներից, սենյակից դուրս եկավ ու իր մեղմ այդ հայ տիկնոջ իսկապես կերպարով ու մեղմ ժպիտով արդեն ամեն ինչ ասված էր։